Horizon շարունակում է աշխատանքաբարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Փրայսի գլխավորած պատվիրակությանը։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիային և կարևորել Միացյալ Նահանգների և ընդհանրապես միջազգային հանրության համարժեք և հասցեական արձագանքը։ Միաժամանակ վարչապետը շեշտել է Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների անվտանգության և իրավունքների ապահովման կարևորությունը։ Նիկոլ Փաշինյանը բարձր գնահատել նաև Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչման փաստը։ Դեյվիդ Փրայսը անթույլատրելի է համարել Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածք ներխուժումը և նշել ադրբեջանական ստորաբաժանումների անհապաղ ելման դիրքեր վերադառնալու անհրաժեշտությունը։ Փրայսը դատապարտել է հայ զինծառայողների նկատմամբ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչների կողմից անմարդկային վերաբերմունքը և գործողությունները։ Միաժամանակ նա կարևորել է մինչ օրս Ադրբեջանում պահվող ռազմագերիների վերադարձի ապահովումը։ Վարչապետը բարձր է գնահատել Միացյալ Նահանգների ջանքերը այդ հարցում։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի, ինչպես նաև տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Փրայսի գլխավորած պատվիրակությունը այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի ուղեկցությամբ հյուրերին ներկայացվել է ծիծեռնակաբերդի տարածքում անցյալ դարավերջին Ադրբեջանի Սումգայիթ, Կիրովաբադ, Բաքու քաղաքներում ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածներին զոհ գնացած հայերի հիշատակին տեղադրված 3 խաչքար քարերի պատմությունը։ Դեյվիդ Փրայսը ծաղկեպ սակելրել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, որից հետո Միացյալ Նահանգների ժամանած պատվիրակության անդամները ծաղիկներ են դրել անմար կրակի մոտ և 1 րոպե լռությամբ հարգել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Մեկնարկել է Նորվեգիայի արտաքին գործերի նախարար Աննիկեն Հյութֆիլդի պաշտոնական այցը Հայաստան։ Տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության և Նորվեգիայի թակավորության արտաքին գործերի նախարարների առանձնազրույցը, այնուհետև ընդլայնված կազմով հանդիպումը, որից հետո երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները կպատասխանեն լրատվամիջոցների հարցերին։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հոկտեմբերի 18-ին ժամը 2:20-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Այս պահի դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։ Մարտական շփման գծում, մասնավորապես Սոտկ կուտական հատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների ծառայության գիշերային դիտարկման և վերլուծության արդյունքում պարզվել է, որ նրանց ստորաբաժանումները հրադադարը խախտում են նախ կրակելով միմյանց ապահայկական դիրքերի ուղությամբ, հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Այդպիսով Ադրբեջանի զինված ուժերը նախ ստեղծում է տպավորություն, որ հայկական կողմն է կրակում իր հենակետերի ուղությամբ, ապա սկսում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացել հայկական դիրքերի ուղությամբ, իբր ի պատասխան հայկական կողմից բացված կրակի, ասվում է հաղորդագրությունում։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունը աշխատանքային այցով մեկնել է Հնդկաստան, այս մասին հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան այսօր հանդիպել է Բրազիլիայի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Ֆաբիո Վաս Պիտուլգայի հետ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը դեսպանի խնդրանքով ներկայացրել է Ադրբեջանի կողմից սկսված լայնածավալ ագրեսիան, դրա հետևանքները, ինչպես նաև հայ-ադրբեջանական բանակցային գործընթացից որոշ մանրամասներ։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է, որ բացահայտել է պետական դավաճանության ևս 1 դեպք, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողները, շարունակելով հանցագործությունների դեմ պայքարի ուղղությամբ իրենց գործունեությունը, համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել են պետական դավաճանության հերթական դեպքը։ Պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի պաշտպանության նախարարության Ն զորամասի պայմանագրային զինծառայող շարքային նռնականետորտ ՎՀ-ն ծառայության բերումով առնչվելով պետական ու ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների հետ 2021 թվականի նոյեմբերին Օդնոկլասնիկի սոցիալական ցանցի միջոցով ծանոթացել է օտարերկրյա հատուկ ծառայության աշխատակից հանդիսացող պայմանական անունով հանդես եկող անձի հետ և հավաքագրվելով վերջինիս կողմից վարձատրության դիմաց իր բջջային հեռախոսի WhatsApp հավելվածի միջոցով 2021 թվականի նոյեմբերից մինչև 2022 թվականի մայիսն ընկած ժամանակահատվածում հավաքել և հատուկ ծառայության ներկայացուցիչին է հանձնել իր զորամասի տեղակայման վայրի, մարտական դիրքերի, դրանցում ծառայության անցկացման կարգի,
Զորամասի հաշվեկշռում գտնվող ավտոտեխնիկայի վերաբերյալ պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ, որոնց դիմաց օտարերկրյա հատուկ ծառայություններից 3 բանկային փոխանցումներով ստացել է 370 ԱՄՆ դոլար գումար, այդ կերպ կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հիշյալ պայմանագրային զինծառայողին ներկայացվել է մեղադրանք, դատարանի որոշմամբ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը ընդունել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգև լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ ԲԴԽ նախագահ Անդրեասյանը ներկայացրել է դատական համակարգի ներկայիս իրավիճակը և սպասվող բարեփոխումները։ Ռուսաստանի դեսպանը իր հերթին կարևորել է Հայաստանում դատական համակարգի բարեփոխումների գործընթացը, հատկապես համակարգի թվայնացումը, որի մեկնարկը արդեն տրված է։ Քննարկման առարկա է դարձել հատկապես վերջին շրջանում Հայաստանում գործարարությամբ զբաղվող Ռուսաստանի Դաշնության մեծ թվով քաղաքացիների հիմնախնդիրները, որոնք հաճախ գործ են ունենում դատական համակարգի տարբեր ատյանների հետ։ Հայաստանի նախագահի պետական այցի շրջանակում Հայաստանն ու Բուլղարիան ստորագրել են հայ-բուլղարական առևտրի և տնտեսական պալատի ստեղծման մասին հուշագիրը։ Փաստաթուղթը ստորագրել են Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը և Բուլղարիայի արդյունաբերական կապիտալի ասոցիացիայի նախագահ Վասիլ Պելևը։ Հոկտեմբերի 19-ին Բուլղարիայում կկայանա բիզնես ֆորում։ Բուլղարիան Հայաստանից պահածոներ ներմուծելու կարիք ունի։ Հայաստանը կարող է մեքենաշինության ոլորտում որոշ պատվերներ տեղակայել։ Բուլղարական կողմը հետաքրքրված է նաև ቱրիզմի, դեղագործության և այլ ոլորտներով։ Երևանի քաղաքապետարանում անցկացվել է ավականու հերթական նիստը, օրակարգի 12 հարցերը վերաբերել են մայրաքաղաքի 2023-ից 25 թվականների միջնաժամկետ ծախսերը հաստատելուն, հուշատախտակներ տեղադրելուն, ավտոկայանատեղիների հատկացմանը, հողամասերի նշանակությունը փոխելուն, տարբեր տարիներին ընդունված որոշումներում փոփոխություն և լրացում կատարելուն։ Փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը հետաքրքրվել է նաև Երևանի տրանսպորտի համալերման ժամկետներով։ Քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը գործողման մեջ է, ուստի ավականու նիստը վարել է փոխքաղաքապետ Լևոն Հովանիսյանը։ Մոտավորապես, այսպես ասած, հանգուցալուծումը ընդհանուր տրանսպորտային ցանցի աշխատանքի երբ ենք տեսնում, ինչ ժամկետներում ենք տեսնում։ Ըստ նախատեսվածի, մինչև տարեվերջ մենք Երևան քաղաքում կունենանք ևս 165 հատ թվով 165 8.5 մետրանոց ավտոբուսներ և 30 հատ թվով տրոլեյբուսներ։ Մինչև մյուս տարվա առաջի երամսյակի ավարտը կունենանք թվով 87 հատ 12 մետրանոց երկար ավտոբուսներից, որոնք արդեն 90%-ով գրեթե կհամալրեն մեր ցանցը։ Մենք ունենք այն տրամաբանությունը, որ օրինակ կա Հյուսիսային Կորեայում, չգիտեմ, Մեծ Բրիտանիայում, այլ երկրներում, որ եթե ընդհանուր միասնական տոմսային համակարգա, նստեց ավտոբուս, ինքը մի անգամ վճարում արեց, ասենք կես ժամվա ընթացքում, եթե իջավ այդ ավտոբուսից և կես ժամվա ընթացքում մեկ այլ ավտոբուս նստեց, էլ հավելան վճարում չգանձի։ Տենց տրամաբանություն դրված է, թե դրված չի։ Այստեղ համաշխարհային լավագույն լուծումներն են ներկայացված լինելու, տոմսային համակարգը տոմսային տեսակներով նախատեսված է, որ կլիներ մեկ անգամ վճարում և բոլոր տեղփոխերի համար սա կիրառելի կլիներ, կլինեին տարբեր տոմսային պրոդուկտներ, ժամային և այլն, QR կոդով վճարում, NFC-ով, բանկային քարտերով, բոլոր հնարավոր վճարման մեխանիզմները, որ աշխարհում գործում էր, այս նախագծով նախատեսված էր։ Փաթեթը ամբողջականացվել էր, դրվել էր մրցույթի նախորդ տարվա վերջին, մրցույթը կայացել էր, որոշակի քննարկումներ կային ներդրողի հետ, որը մրցույթի աղթողն էր, այս պայդրությամբ դիտարկվում է տարբերակ, որ մրցույթը կվերահայտարարվի
լիարժեք պատրաստենք դրա 7 օրվա տարբերակով մրցույթը վերահայտարարելու։ Արդյոք մետրոն մտնում է դրա մեջ, այդ միասնական տոմսային համակարգի մեջ, որովհետև մետրոն ևս մի ենթակառուցված կա տրանսպորտային, և եթե տրամաբանությունը ամբողջ աշխարհում այդտեղ էլ նույն ձևագործում, եթե մետրոն ինչ-որ միտեղից միտեղ տանում է, այդ գծերի վրա տրանսպորտ չպետք է աշխատի, եւ այդ միասնական տոմսային համակարգը պետք է աշխատի։ Նախագծով նախատեսված է եւ մետրոն, եւ շուրջ 946 նախատեսվող շարժակազմը, վերգետնյա, ավտոբուսներ, տրոլեյբուսներ։ Չի բացառվում հետագայում նաեւ այս համակարգին միանա նաեւ օդանավակայան երթուղիներ կամ Երևան մտնող միջքաղաքային այլ տրանսպորտները, համակարգը չկունենա թույլ է տալու ցանկացած այլ շարժակազմ, որ Երևանում է աշխատում, նույնպես ներառել համակարգում։ Տոմսային տեսակները նախատեսված է թե մեկ անգամյա տոմսերի համար, թե ժամային տոմսերի։ Ժամային տոմսը աշխատելու է մեկ անգամ վճարում և անկախ տեղ փոխերից, այսինքն մեկ ժամվա համար ձեռք բերված տոմսը կաշխատի թե մետրոյում, թե վերգետնյա շարժակազմերում, հետագայում համակարգը արդեն եկամուտը կբաշխի վերլուծության արդյունքներով։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։